Բարև ձեզ։ Անդրադառնամ այս հարցին, ինչու ռեստորանում գինին շատ ավելի համեղ է թվում, քան տանը։ Կա մի քանի տարբերակ այդ հարցի պատասխանների։ Առաջինը դա բաժակներ։ Սպիտակ գինու համար նախատեսված եւ կարմիր գինու համար նախատեսված։ Կարմիր գինու բաժակը մի փոքր ավելի մեծ է, քան սպիտակ գինու բաժակը։ Ինչու է դա այդպես։ Կարմիր գինին շատ ավելի խիտ համ ունի, դրա համար նրան անհրաժեշտ է ավելի շատ թթվածին, որ բացվի իր համային և հոտային առանձնահատկությունները։ Երկրորդ տարբերակը՝ չափը։ Ռեստորանում գիտեն ինչքան են լցնում։ Մոտավորապես 125 միլիլիտր։ Այսքանը հնարավորություն է տալիս գինուն հագենալ թթվածնով, ակտիվացնել նրա համային և հոտային առանձնահատկությունները։ Բայց երրորդ տարբերակ՝ ջերմաստիճանը։ Այս գինին ես հենց նոր հանեցի մասնագիտացված սառնարանից, որը 14-ից 16 աստիճանի սահմաններում է։ Եթե դուք տանը չունեք մասնագիտացված սառնարան, ուղղակի գինին դրեք 15-20 րոպե սառնարանում, ոչ սառցարանում, սառնարանում։ Եվ եւս մի տարբերակ՝ տանը հնարավոր է, դուք փորձում եք նույն գինին, բայց ուրիշ ուտելիքների համադրությամբ, որը ընդհանրապես այդ գինու հետ չեն համադրվում։ Փորձեք հիշել ռեստորանում ինչ եք կերել, տանը մոտավորապես ստեղծեք նույն միջավայրը, մոտավորապես նմանատիպ ուտեստով և նույն գինով, ու վստահեցնում եմ, որ ձեզ նույն կերպ դուր կգա նույն ռեստորանում կրկինը։